Գարեգին Բըն մեկնել է Արաբական Միացյալ Էմիրություններ, Մայր Աթոռից հայտնել են, որ նա հանդիպում կունենա Կալկաթայի Սուրբ Նազարեթ եկեղեցու և հայոց մարդասիրական ճեմարանի հոգաբարձուների հետ ճեմարանի գործունեությանն ու համայնքային կյանքին առնչվող հարցերի շուրջ։ Ավելի վաղ վարչապետ Նիկոլ Փաշինյանը կրկնել է պնդումը, որ Գարեգին Բըն խախտել է իր իսկ կողմից կամավորությամբ ստանձնած կուսակրոնության ուխտը և զավակ ունի ըստ նրա։ Սա փաստ է, և եթե Գարեգին Բըն փորձի հերքել, անհրաժեշտ ձևաչափով դա կապացուցի։ Վարչապետը նկատել է, համաձայն հայ առաքելական եկեղեցու կանոնագրքի, Գարեգին Բըն չէր կարող լինել եպիսկոպոս, արքեպիսկոպոս, չէր կարող ընտրվել և չի կարող լինել կաթողիկոս։ Կտրիչ Ներսիսյանը պետք է ազատի Վեհարանը։ Որպես հայ առաքելական եկեղեցու հավատավոր հետևորդ, որպես մարդ, որ խանդաղատանքով է վերաբերվում մեր հոգևոր ժառանգության ամեն արժեքի, ամեն մասունքի, ամեն պատկերի ու քարի, արձանագրում եմ. Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցին պետք է ունենա նորընտիր կաթողիկոս, ում բարեվարքությունը կաթողիկոսական ընտրություններից առաջ ստուգված և հաստատված կլինի։ Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու հավատավոր հետևորդներին կոչ եմ անում համախմբվել Վեհարանը սիրով և քրիստոնեաբար ազատելու և որևէ իրապես սրբազան հոգևորականի ամենայն հայոց կաթողիկոս ընտրելու օրակարգի շուրջ, գրել է վարչապետը։